Իմ կարծիքով հայերը ունեն որպես ազգ երկու կարևոր մրցակցային առավելություններ։ Առաջինը, որ հայերը շատ արագ են ադապտացվում։ Շատ արագ են ընկալում նոր իրավիճակներում ստեղծված գործիքակազմ օգտագործելու տարբեր իրավիճակներ։ Երկրորդ մրցակցային առավելությունը իմ կարծիքով դա մեր չափազանց հետաքրքրասեր լինելու այդ հատկությունն է։ Այդուք ասում եք օտարները ասում են, չէ՞, օտարների հետ շփվում եք, ասում են զարմանում են։ Այո, օտարները շատ զարմանում են եւ ասում են հայերի հետ շատ դժվար է մի սեղանին նստելը։ Երբ որ դու իրանց հետ նստում ես, ուզում ես խոսակցության մեջ մտնես, ինքը արդեն 7-րդ, 8-րդ թեմայի մեջ է։